Indoneziei măsuri ierglașar și hetevancov vnăsvel mentavai cărțu hivandanoțe tsunamii vătangi patjarov, hazara vor bina kichner, stipvazen jehel, pachel, barțira dirte rankner. Ierglașar și ușgnuțiune cazmele, iot ambocht ciors magnitud, ahort fume vor storgetnia tsunsumnere, scațvele nare vmețian sumatra, efiusisea in sumatra nahangneri, mișar kșerjaneru mukahaknerum, izgvoroș bina cavairenu, mișhanuțiunere, carcadrele, mart canstarhanel, barțira dir vaider. Azgain seismologia cangorța caluția nergaiațuțic Abdul Muharii Hoskov, arevmețian Sumatra Nahangi, ait tevum Nahangi, Maira Kahak Patangi, Benakichnere, Storgetnia Tsinsumnere, Skatselen Mod, Jaresum Vaitkian, Jergrașar și Setoher, Tsinsumnere, Jehel, Vonon Tsushkunusuna Hasele, Hingamboch, Ud Bali, Indonezia, Jotherevuta Banuțian, Klimaia Banuțian, Jevierkra Fizica, Igorța Kaluțiune, Jergrașar și Setohai Tararele, Tsunami, Vtangi Masin, Sakan Jerkujamans, Nahaskusha Tsume, Cehargvele. Kenya, Jumkrona, Kampașta, Munkie, Devortneri, Zangvața, Inmahva, հետաքննության շրջանակում հայտնաբերված դիերիտիվը հասել է 67-ի, հայտնում է Starter-ը հղումանելով ոստիկանությանը։ Դրատվամիջոցները ավելի վաղ հայտնել էին 47 զոհի մասին, որոնք բոլորն էլ կրոնական պաշտամունքի հետևորդներ էին։ Հայտնի է, որ նրանց հոգևոր հովիվ Մաքենզի Նթենգեն անդամներին ասել էր սովամահ լինել Հիսուսին հանդիպելու համար։ Պակիստանի հյուսիսային Սվատ օկրուգի Քաբալ քաղաքի ոստիկանական տեղամասում պայթյունի հետևանքով մահացածների թիվը հասել է 16-ի, եւս 60 հոգի տուժել է տեղեկացրել է Ռադիո Պակիստան պետական ռադիոկայանը։ Մինչ այդ տեղեկացվել էր 12 զոհի եւ 40 վիրավորի մասին։ Պայթյունների հետևանքով ոստիկանական տեղամասի շենքը լրիվ քանդվել է։ Ուկրաինան մտադիր է մինչեւ ապրիլի վերջ պատրաստել 12 բրիգադ, յուրաքանչյուրը բաղկացած մոտ 4000 զինվորից, իսկ մայիսին նախատեսում է սկսել հակահարձակումը։ Այս մասին գրում է New York Times-ը, վկայակոչելով Պենտագոնի համացանցում հայտնված գաղտնի փաստաթղթերը, ինչպես նաեւ այլ աղբյուրներ։ Ըստ հոդվածի, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի դաշնակիցները մարզում եւ անհրաժեշտ նյութերով են մատակարարում 9 ուկրաինական բրիգադ։ The New York Times-ը նկատում է, որ թեև Ուկրաինան ԱՄՆ պաշտոնյաներին քիչ մանրամասներ է հաղորդում իր օպերատիվ ծրագրի մասին, սակայն ամենայն հավանականությամբ հակահարձակման գործողությունը տեղի կունենա երկրի հարավում, այդ թվում Ազովի ծովի մոտ Ուկրաինայի ապամարձածվածում Ղրիմից ոչ հեռու։ Ըստ Ռուսաստանում ԱՄՆ նախկին դեսպան Ալեքսանդր Վերշբոուի, ամեն ինչ կախված է այս հակահարձակումից եւ կորոշվի, արդյոք Կիևի համար արժանապատի վերջն արդյունք կլինի ռազմադաշտում տարածքներ վերադարձնելու եւ շատ ավելի նշանակալի ծակներ ստեղծելու առումով, ինչ որ բանակցային կարգավորման հասնելու համար։ Թերթի հոդվածում նշվում է նաեւ, որ թեև ուկրաինացի պաշտոնյաներն ասում են, որ զինված ուժերի նպատակն է ճեղքել ռուսական պաշտպանությունը եւ ստեղծել ռուսական բանակի զանգվածային փլուզում, ԱՄՆ պաշտոնյաները քիչ հավանական են համարում, որ հակահարձակման արդյունքում իրավիճակը կտրուկ կշրջվի Ուկրաինայի օգտին։ Բոլոր այն առասպելները, թե իբր ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նմանակներ ունի, սուտ են։ Այս մասին հայտարարել է ռուսաստանի դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, ելույթ ունենալով գիտելիքի մարաթոնում։ Նա ընդգծել է, որ երկրի ղեկավարը եղել եւ մնում է ակտիվ, նա գերազանց առողջական վիճակում է։ Ծառը պատերազմից ի վեր աշխարհը գուցե հասել է ավելի վտանգավոր գծի, իրավիճակը սրվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ իր դաշնակիցների դիվանագիտությունից հրաժարվելով։ Այս մասին երկու շաբթի օրը հայտարարել է ռուսաստանի դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Մակյան վտանգության խորհրդի նիստին։ Ռուսաստանի դաշնության ԱԳՆ ղեկավարը կոչ արել պահպանել ՄԱԿ-ի կանոնադրության նպատակներն ու սկզբունքները եւ հարմարեցնել համաշխարհային կազմակերպությունը միջազգային հարաբերությունների բազմաբևեր ճարտարապետության ձևավորման առարկայական միտումներին։ Նախարարի խոսքով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում պետք է ընդգրկվեն Ասիայի, Աֆրիկայի եւ Լատինական Ամերիկայի ավելի շատ երկրներ, իսկ այժմ այնտեղ նկատվում է արևմուտքի գերներկայացվածությունը։ Սուդանի զինված ուժերի եւ արագարձականքման ուժերի միջև բախումների հետևանքով զոհվել է 459 մարդ, 4072 հոգի վիրավորվել է, տեղեկացրել է Սուդանում առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչ Նիմա Սայիդ Աբիդը մակում ամենշաբաթյա ճեպազրույցի ժամանակ։ ԱՀԿ-ի ներկայացուցիչը հաստատել է բուժհաստատությունների դեմ հակամարտության սկզբից կատարված 14 հարձակման մասին, որոնց հետևանքով մահացել է 8, վիրավորվել 2 մարդ։ Սուդանում ապրիլի 15-ից արագարձականքման ուժերի եւ կանոնավոր բանակի միջև մարտեր են ընթանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը քննադատել է պետության ներկայիս ղեկավար Ջո Բայդենի միգրացիոն քաղաքականությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները աղբանոց անվանել։ Քաղաքական գործիչը հիշեցրել է, որ իր ղեկավարության ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ուներ ամենավերահսկելի սահմանը պատմության մեջ, իսկ Բայդենի ժամանակ պետությունը վերածվել է աղբանոցի։ Նա ասել է, որ Բայդենի օրոք հարավային սահմանը փաստացի անհետացել է եւ միլիոնավոր միգրանտներ են եկել երկիր։
Հատարապանցրևները Բրազիլիայի հյուսիսարևելքում եւ դրանց հետևանքով առաջացած հեղեղումները հանգեցրել են ավելի քան 5000 մարդու տարհանման Բայանահանգում։ Տեղումները սկսվել են ուրբաթորը եւ 4 օրում դրանց մակարդակը որոշ վայրերում հասել է 450 մմ։ Հեղեղվել են բնիկ ժողովուրդների 14 գյուղեր, դրանցից տարհանվել է մոտ 1000 մարդ։ Բայայի հարավային մի քանի շրջաններում հայտարարվել է արտակարգ դրություն, զոհերի կամ ֆիզիկապես ուժացների մասին տեղեկություններ դեռևս չկան։ Սոնա Հաբեթնակյան, Բաց TV.